Ես արդեն գնում եմ, կարող եմ երկրից դուրս գալ, տուն եմ գնում։ Այսօր վաղը պետք է տանը լինեմ, Ռոզիի հարսանիքնա չեմ կարող ուշանալ։ Ռոզի, դու նման չես վաղը ամուսնացող երջանիկ աղջկա։ Իմ կամքին հակառակ չի։ Ռոզի, դու ուրիշ տղա ես սիրում։ Հայաստանում ուրիշ տղայի եմ հանդիպել։ Սպասիր, ուզում եք, որ ես կորցնեմ իմ աղջկան։ Չէ, կորցնի։ Ռոզին մեծացել է որպես պարսկուհի ու որպես մեր աղջիկ վերջ։ Չես կարծում, որ բժիշկա պետք Սոֆային։ Ես ծանոթ բժիշկ ունեմ, եթե պետք է։ Պետք չի։ Մենակ չես։ Ասում եմ, ում հետ ես։ Ով կատանը։ Ինչ ա տես է Հայկը, որ խփել ա դանակով։ Հալո։ Ուղղակի իրավունք չունենք լուր հետևելու, թե ինչ ա կատարվում։ Իսկ ինչ ա եղել, որ Ռոզին ամուսնանում ա Պարսիկի հետ։